Լեռնային Ղարաբաղում խաղաղապահ առաքելությանը մասնակցելու են Ռուսաստանի օդակեզրական ուժերի Մի-8 և Մի-24 ուղղաթիռները, դրանք հսկելու են Լեռնային Ղարաբաղի ռազմական գործողությունների դադարեցման տարածքները։ Ուղղաթիռները են օգտագործվելու նաև խաղաղապահ զորախմբի նյութատեխնիկական սարքավորումները և անձնակազմի անդամներին դժվար հասանելի վայրեր տեղափոխելու համար։ Մի-8 և Մի-24 ուղղաթիռները, որոնք Ան-124 ռազմական տրանսպորտային օդանավերով բերվել են խաղաղապահ գործողության մասնակցելու համար, ժամանել են տեղակայման օդակայաններ։ Ավելի ուշ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնեց, որ ռուս խաղաղապահներ տեղափոխող ևս 2 օդանավ է մեկնել Լեռնային Ղարաբաղ։ Օդանավում զրահափոխադրիչներ են, նյութական միջոցներ և խաղաղապահ ստորաբաժանումների անձնակազմը։ Նոյեմբերի 10-ից օդանավերը Հայաստան են տեղափոխել 750 զինծառայողի և 110 միավոր տեխնիկա, զրահափոխադրիչներ, բեռնատարներ և նյութատեխնիկական ապահովման միջոցներ։ Ընդհանուր առմամբ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների խմբավորումը կազմելու է 1960 զինծառայող, 90 զրահափոխադրիչ, 380 ավտոմեքենա և այլ տեխնիկա։ Ռուս խաղաղապահների հերթափոխը կիրականացվի տարեկան առնվազն 2 անգամ։ Նանե Մանուկյան, ժամելի ատվական։